2014 թվականին մայիսի 20-ին ժամը 15:30-ին ռազմականության բուժի բաժնի աշխատակիցս դիտուցակի ներկայացրել այն մասին, որ նշված բաժնում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ նախորդ օրը, այսինքն մայիսի 28-ին Գյումրու Մորիև բանկային կենտրոնում ծննդաբերության պահին մահացել է 1975 թվականին ծնված Գյումրի քաղաքի բնակչուհի Կարինե Պապանյանը։ Նշված հիման վրա Շիրակի մարզի կատախարության հանձնարարության տարածքային նախաքննության մարմնում, այսինքն միջազգային բաժնում նախապատրաստվում են նյութեր, նշանակվել է դատապաշտական փորձագնություն, մահվան պատճառը բազմանում պատճառով։ Միաժամանակ, ինչպես նյութերի նախապատրաստման ընթացքում, այնպես էլ հետագայում հնարավոր դրական գործի պայմաններում քննության առարկա դարձվել հանգամանքը, թե ինչ պատճառաբանությամբ հիվանդանոցից չեն ազատվել հոսպիտալությանը, այսինքն այդ մասին իրազեկում չի ստացվել։ Թե հիվանդանոցից բանավոր կերպով դա պատճառաբանել են իրենց ներգերատեսչական ակտերով տրված հանձնարարություններով, սակայն քրեական գործի կամ նախաքննության կամ նյութերի նախապատրաստման ընթացքում նշված հանգամանքները ստանան իրենց հստակ հիմնավորումները։ Ամեն դեպքում նշեմ, որ կատարվում են բոլոր անհրաժեշտ դատավարական գործողությունները, նշված դեպքին պատշաճ իրավական գնահատական տալու։ Այսինքն կարելի ասել, որ երկու գործ կկազմի, հա՞, մեկը կնոջ դատական փորձակրությունը, կնոջ մահվան դեպքի հետ կապված, մեկն էլ այն, թե ինչի հիվանդանոցից կկազմի։ Ես չեմ կարծում, թե Գյումրիում ամեն օր ուղղության ընթացքում կինեմ անում և նշված երևույթը իրենից արտարոց ոչինչ չի պարունակում, ուստի հիվանդանոցի կամ բժշկական կենտրոնի կողմից ազան չազանգելը, այդ մասին չիրազեկելը իմ կողմում ինձ համար առավել քան տարօրինակ է, սակայն միանշանակ չեմ կարող ասել, թե նշված վարկագիծը պարունակում է հանցագործության հատկանիշներ։ Ամեն դեպքում, եթե մահվան փաստի արդիվ հետագայում հարուցված քրեական գործողքի հիմնավորվի, որ այս առումով նույնպես բժշկական դիմակի աշխատակիցների հարակում արդարը հասակալ, մահվան միանշանակ նշված անձի նույնպես կենթարկվեն քրեական պատասխանատվության օրենքներին։ Հավասար շկական հուսականության երկրորդ անգամ, ես իրազեկում անգամ, որ երկրորդ անգամ է դիակային հուսականության։ Ես տեղյակ եմ նաև ռադիոմիջոցներում տարածված այն տեղեկություններին, որ դիակի դատապաշտական փորձագնություն իրականացվել է երկու անգամ։ Սա կարծում եմ ծնունդի մատուցության առնչությունք է, քանի որ վարույթի շրջանակներում, այսինքն քրեադատավարական ոլորտում փորձագնություն իրականացվել է մեկ անգամ, նախորդ փորձագնությունը իրականացվել է ոչ վարույթի շրջանակներում, այսինքն հիվանդանոցից անձը տեղափոխվել է դիարձարան, կատարվել է դիարձում և տեղափոխվել է իրենց բնակարան։ Իսկ հետագայում նյութերի նախապատրաստման ընթացքում անհրաժեշտություն է առաջացել իրականացնել դիակի դատաբժշկական փորձագրություն և դրա շրջանակներում ուսումնասիրել դիակը, ուստի վարույթ իրականացնող մարմնի կողմից դիակը դարձյալ տեղափոխվել է համապատասխան վայր և կատարվել է դիակի դատաբժշկական փորձագրություն։ Դուք առաջինը ձեր կողմից նշված առաջինը դա փորձակնություն չի եղել, դա ընդամենը դիահերձում է եղել։ Ինչ վերաբերում է դատապաշտական փորձակնությանը, ապա դա նշանակվել ընդամենը մեկ անգամ և կունենանք մեկ դատապաշտական փորձակնության եզրակացություն։ Սակայն նշեմ նաև, որ նշված եզրակացությունը համարվում է առաջնային դատապաշտական փորձակնության եզրակացություն, որտեղ կարող է նշվել միայն մահվան պատճառը։ Ինչ վերաբերում է բժշկական սխալին, ապա բժշկական սխալի բացահայտման նշված միջադեպում միավոր անձանց հայտնաբերման կամ անձանց ամենության ապացուցման համար արդեն կարևոր նշանակություն կունենա հանձնաժողովային դատապաշտական փորձակնությունը, որը բնականաբար մեր կողմից կնշանակվի։ Դուք հարազատների հետ հանդիպել եք, չէ՞ արդեն։ Ես հարազատների հետ չեմ հանդիպել, հարազատներից որևէ տեղեկություն չունեմ։ Ընդհանրապես կարող եմ նշել, որ տեղեկությունների հիման վրա, որ նախորդ օրը տեղի ունեցել նշված դեպքը, նախապատրաստվել են նյութեր։ Հետագայում ընդ որում նյութերի նախապատրաստման հիմք հանդիսացել են նաև տարբեր ռադիոմիջոցներում առկա հրապարակումները նշված դեպքի վերաբերյալ։ Ոչ, ոչ, որևէ մեկի հետ նախակրթական մարմինը, ինչպես նաև դատախազությունը, որևէ կերպ առաջություն չի ունեցել։ Նախապատրաստում են նյութեր, բոլորից կվերցվեն համապատասխան, ստացվեն համապատասխան բացատրություններ, հետագայում քրեական գործի հարուստման պայմաններում բնականաբար անձին կտան նաև ցուցմունքներ։ Ես պետք է նշեմ, որ իրականացվի պատշաճ նախաքննություն, ձեռնարկվեն հնարավոր և
անհրաժեշտ բոլոր գործողությունները, դատավարական գործողությունները դեպի ճիշտ եւ պատշաճ իրավական գնահատական տալու համար։